Անկախության տարեդարձ նստեյության նաև կարևոր առիթ է արժևորելու մեր ունեցած ձեռքբերումները ոչ միայն ներպետական իմաստով, այլ նաև միջազգային հարաբերությունների ոլորտում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն այն առաջին երկիրն էր, որ դիվանագիտական ներկայացուցչությամբ դեռևս 1992 թվականին հաստատվեց Հայաստանում։ Այս պահին մենք ուղիղ տեսակապով միանում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Վարուժան Ներսիսյանին, Վաշինգտոն։ Բարև ձեզ, պարոն Ներսիսյան։ Բարի երեկո, Վարուժ։ Շնորհավորում եմ ձեզ և մեր ամբողջ հայրենակիցներին, ովքեր հիմա դիտում են մեզ։ Սա կարևոր տոն է ու շատ լավ առիթ է միանալու ձեզ, քննարկելու հայ-ամերիկյան հարաբերությունները։ Ձեզ ևս ջերմ շնորհավորանքներ։ Շատ շնորհակալ եմ, Վրույր, և ես նույնպես շնորհավորում եմ ձեզ և մեր ողջ ամերիկահայ համայնքին այս փառահեղ տոնի կապակցությամբ, Հայաստանի Հանրապետության անկախության 29-րդ տարեդարձի կապակցությամբ տոն, որ աշխարհի ողջ հայությունը Հայաստանում, Արցախում և ողջ Սփյուռքում տոնում է մեծ հպարտության զգացումով, և ես կարծում եմ, մեր ժողովուրդը այսօր մեծ ցնծությամբ նշում է այս տոնակատարումը։ Շնորհավորում եմ բոլորին։ Շնորհակալություն շնորհավորանքների համար։ Հայ-ամերիկյան հարաբերությունները թեև երրորդ անկախ հանրապետության մասով շուրջ 28 տարվա պատմությունն են, բայց այնուամենայնիվ ավելի խորը 100 տարվա պատմություն ունեն մեր առաջին հանրապետության հետ։ Ինչ կարող եք ասել պատմության ու հարաբերությունների մասին, մենք ինչ ճանապարհ ենք անցել մինչև հիմա որպես անկախ ու ինքնիշխան պետություն։ Շատ շնորհակալ եմ։ Այո, ինչպես նշեցիք, Վրուժ, այս տարի մեզ համար նաև հոբելյանական տարի է հայ-ամերիկյան պաշտոնական դիվանագիտական հարաբերությունների հաստատման տեսանկյունից։ Մենք այս տարի նշեցինք հայ-ամերիկյան հարաբերությունների 100 ամյակը։ Իրականում մենք համարում ենք այս հարաբերությունների հիմնադրումը մեր առաջին հանրապետությանից սկսած, երբ 1920 թվականի ապրիլի 23-ին Միացյալ Նահանգների պետքարտուղարը փոխանցեց առաջին հայ դեսպանին Արմեն Գարոյին կամ Գարեգին Բաստրմաջանին դիվանագիտական հարաբերությունների հաստատման վերաբերյալ և պետության ճանաչման վերաբերյալ նոտան, որով և հիմնադրվեցին հայ-ամերիկյան հարաբերությունները։ Բնականաբար այս տարիների ընթացքում մեր հարաբերությունները արդեն զարգացել են, թե ասենք խորհրդային հաշվի ենք առնում առաջին հանրապետություն, խորհրդային հանրապետության տարիներ և արդեն անկախությունից հետո հայ-ամերիկյան երրորդ հանրապետության պարագայում արդեն մեր նորանկախ հանրապետությունից հետո, ստեղծումից հետո հայ-ամերիկյան հարաբերությունները, որը, ինչպես նշեցիք, այո, Միացյալ Նահանգները առաջինն էր, ով բացեց իր դեսպանությունը Հայաստանի Հանրապետությունում, և այդ օրվանից ի վեր մեր պետական, միջպետական հարաբերությունները, կարծում եմ, մեծապես զարգացել են այս տարիների ընթացքում։ Միացյալ Նահանգները հանդիսացել է Հայաստանի Հանրապետության անկախության, ինքնիշխանության և ժողովրդավարական գործընթացների զարգացման հարցում շատ կարևոր գործընկեր։ Բազմաթիվ Միացյալ Նահանգների աջակցությամբ իրականացվել են ծրագրեր Հայաստանում, նախագծեր, և հայ-ամերիկյան հարաբերությունը, կարծում եմ, այս 29 տարիների ընթացքում բավականին դրական զարգացման դինամիկա է անցել, և թեև այդ հարաբերությունների զարգացման արդյունքում էր, որ 2019 թվականին հայ-ամերիկյան հարաբերությունների միջպետական երկխոսության մակարդակը բարձրացվեց ռազմավարական երկխոսության, և պատական չէ, որ նաև այս օրերին, թեև համավարակի պատճառով այն անց է կացվում հեռավար կարգով, տեղի ունենում հայ-ամերիկյան ռազմավարական երկխոսության նիստերը, դրանք արդարադատության, բազմավոլորդ համագործակցության, պաշտպանության և այլ ոլորտներում տեղի ունենում, ուրեմն հեռավար կարգով քննարկումներ, միջպետական քննարկումներ։ Ըստ էության, ձեր մատնանշած ռազմավարական երկխոսությունները նոր աշխարհի և նոր իրականության հարաբերությունների մասին են։ 90-ականներին, երբ ամենածանր տարիներն էին հայ ժողովրդի համար, հայ-ամերիկյան հարաբերությունները դրսևորվում էին Ամերիկայի կողմից բավականին կարևոր տնտեսական նյութական աջակցությամբ։ դրանից հետո արդեն ժողովրդավարական ինստիտուտների կայացման տարիներն էին, որտեղ
կրկին Ամերիկայի Միացյալ Նահանգներն իր ներդրումն ունեցավ։ Այսօր ռազմավարական երկխոսության մասին խոսելիս ինչ կարող ենք առանձնացնել, եւ հատկանշական է, որ իր շնորհավորական խոսքում ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն եւս անդրադարձել է հայ-ամերիկյան հարաբերություններին ու այդ համատեքստում նաեւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման խաղաղ գործընթացին։ Մենք ինչ կարող ենք հիմա ասել ռազմավարական երկխոսության մասին, արդյոք դրա մեջ կա ռազմական առանցքը։ Շնորհակալություն։ Այո, բրոյի իհարկե, մեր անկախության հաստատման առաջի տարիներից ի վեր Միացյալ Նահանգները հանդիսացել է, ինչպես նշեցի, մեզ աջակցող կարևորագույն գործընկերներից մեկը եւ շուրջ 2 միլիարդ դոլարի ուրեմն աջակցություն է տրամադրել Հայաստանի Հանրապետությանը այս տարիների ընթացքում։ Բնականաբար մենք ներկայումս աշխատում ենք ավելի շատ օգնությունից դեպի առևտուր, օգնությունից դեպի ներդրումներ առաջնորդվել այս տրամաբանությամբ, այլ ոչ թե միայն աջակցության խնդիրներով, թեև մենք դեռևս շարունակում ենք Միացյալ Նահանգների կողմից աջակցությունը, եւ նախորդ տարի բավականին աճ արձանագրվեց ի ճանաչում են Հայաստանում տեղի ունեցած ժողովրդավարական գործընթացների, մեր աջակցության ծավալների մեջ, իսկ այս տարի Միացյալ Նահանգները մեզ նաև աջակցություն հատկացրեց կորոնավիրուսով պայմանավորված ընդհանուր ամերիկյան օգնության շրջանակներում եւ շուրջ 6.5 միլիոն դոլարի աջակցություն տրամադրեց Հայաստանի Հանրապետությանը, սակայն ինչպես նշեցի, մեր ներկա նպատակը դեպի զարգացում գնալն է, այլ ոչ թե կենտրոնանալը աջակցության վրա, այլ զարգացման ծրագրեր եւ ներդրումների ներքոսք դեպի Հայաստանի Հանրապետություն, սրանք են ավելի մեզ իհարկե մեր առաջնահերթությունները։ Ինչ վերաբերում է ռազմավարական համագործակցությանը, ռազմավարական երկխոսությանը, ապա դա անպայմանորեն չի նշանակում ռազմական կոմպոնենտ, դա նշանակում է պարզապես, որ պաշտպանական ոլորտը քննարկման թեմաներից մեկն է, սակայն ռազմավարական երկխոսությունը տեղի ունենում մի քանի այսպես ուրեմն սեկցիաներով, դրանք են արդարադատության ոլորտում համագործակցությունը, ուրեմն բազմավոլորտ, որի մեջ մտնում է տնտեսական համագործակցությունը, եւ այստեղ մի շարք հայաստանի գերատեսչություններ իրենց ամերիկացի գործընկերների հետ ունեն քննարկելու տարբեր ոլորտներում համագործակցության հեռանկարները, այդ թվում թվային տեխնոլոգիաների, էներգետիկայի եւ մնացած այլ տնտեսական ոլորտներում։ Քննարկում է լինելու նաեւ պաշտպանական գերատեսչությունների միջև, բնականաբար տարբեր կրթական եւ վերապատրաստման ոլորտներում համագործակցության, եւ ինչպես նշեցիք, մենք նաև մեր պաշտպանական ոլորտի համագործակցության ի ճանաչումն այսօր նաև Միացյալ Նահանգների նախագահի շնորհավորական ուղեցումը նաև, որ կարևորվում է մեր խաղապահների ծառայությունը Աֆղանստանում եւ Կոսովոյում, որը նաև հայ-ամերիկյան հարաբերություններից նույնպես շատ կարևոր նշանակություն ունի։ Այսինքն ռազմավարական երկխոսությունը դա մի նոր պլատֆորմ է, դա մի նոր հարթակ է հարաբերությունների online-ման, եւ մենք այսօր գտնում ենք դրա հենց իրականացման ընթացքում, եւ կարծում եմ բավականին արդյունավետ քննարկումներ են տեղի ունենում, որոնց արդյունքում ձեռքբերված պայմանավորությունների մասին մենք առաջիկայում ավելի մանրամասներ կհաղորդենք։ Մենք շնորհավորական ուղերձներ կարդացինք ԱՄՆ նախագահից, պետքարտուղարից, մենք նաև տեսանք առանձին քաղաքական գործիչների շնորհավորանքները։ Ինչ կարող եք ասել, ինչով առանձնացավ այս տարվա անկախության տոնը այս համատեքստում եւ որքանով է կարեւոր դա։ Այո, շատ կարեւոր է, ինչպես նշեցիք, որ այստեղ եւ շնորհավորական ուղերձներ, ինչպես յուրաքանչյուր տարի եղան Միացյալ Նահանգների նախագահի կողմից, պետքարտուղար Մայք Պոմպեոյի կողմից, ավելի քան շուրջ 1 տասնյակ կոնգրեսականներ եւ սենատորներ իրենց շնորհավորական ուղերձներում բնականաբար ներկայացրեցին հայ-ամերիկյան հարաբերությունների կարևորությունը, կարևորեցին Հայաստանում ժողովրդավարական գործընթացները, դա նույնպես ի ճանաչում են Հայաստանում տեղի ունեցող վերջին տարիների հեղափոխությունից հետո տեղի ունեցած զարգացումների, եւ շատ կարեւոր է, որ այս շնորհավորականները ստացվում են եւ դրանցում արտացոլված են Հայաստանի ներկա իրողությունները, մասնավորապես Հայաստանի ժողովրդավարական գործընթացները։
Վերջին տարիներին, երբ աշխարհի ուշադրությունն էլ ավելի կենտրոնացավ Հայաստանում կատարվող գործընթացների վրա, հատկապես կարևորվեց զարգացման հեռանկարները։ Ինչ կարող եք ասել ապագայի ակնկալիքներից։ Մենք թերևս անդրադարձանք դրանց երկխոսության իմաստով, բայց այնուամենայնիվ հիմա ինչ ակնկալիքներ ունենք եւ զարգացման ինչ հեռանկարների մասին կարող ենք խոսել, ինչպես հայ-ամերիկյան հարաբերությունների, այնպես էլ Հայաստանի արտաքին հարաբերությունների եւ միջազգային կապերի մասով։ Իհարկե հայ-ամերիկյան հարաբերությունները դրանք շատ ընդգրկուն են, բազմավոլորտ են, թե քաղաքական, թե տնտեսական, թե մշակութային ոլորտներում մենք ունենք բազմաթիվ նախագծեր եւ ուրեմն ծրագրեր, որոնք այդ թվում եւ ռազմավարական երկխոսության շրջանակներն են քննարկում եւ դրանից դուրս հայ-ամերիկյան հարաբերությունների վերջին զարգացումներից նաեւ նշեմ, որ վերջին Շրջանում Հայաստանի Հանրապետությունը միացավ պետքարտուղար Մայք Պոմպեոյի կողմից նախաձեռնված միջազգային կրոնական ազատության դաշինքին, ի թիվս այլ 29 երկրների, որտեղ նույնպես նախատեսվում են հայ-ամերիկյան համագործակցության ծրագրեր Մերձավոր Արևելքում, քրիստոնյա փոքրամասնությունների պաշտպանության հարցերում, ինչպես նաև վերջերս օրենսդիր բնագավառում ենք շատ այսպես ինտենսիվ զարգացումներ ունենք, մեր օրենսդիր մարմինների միջև կա շատ ակտիվ երկխոսություն եւ վերջերս ստորագրվեց փոխհամագործակցության հուշագիր Հայաստանի Հանրապետության Միացյալ Նահանգների հետ բարեկամության խմբի ղեկավար եւ ԱԺ մեծամասնության ղեկավար Տիկին Լիլիթ Մակունցի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական խմբի հայանպաստ խմբի ղեկավար կոնգրեսական Ֆրանկ Պլոնի եւ այլ կոնգրեսականների կողմից համագործակցության հուշագիր ստեղծվեց, որը ինստիտուցիոնալ այսպես համագործակցության դաշտ է տեղափոխում մեր ազգային ժողովի եւ Միացյալ Նահանգների կոնգրեսի համագործակցությունը։ Մենք նաեւ մեկ այլ զարգացում ենք սպասում մոտ ապագայում, ելնելով զուտնեփազգացություններից չեմ ուզում ժամանակից շուտ հաղորդել, սակայն օրենսդիր բնագավառում մենք նույնպես սպասում ենք առաջիկա շաբաթներին կամ ամսվա ընթացքում մեկ այլ դրական զարգացում, ինչի մասին մենք հետագայում տեղյակ կպահենք։ Մշակութային բնագավառում մենք շատ ծավալուն համագործակցություն ունենք Միացյալ Նահանգների հետ, նախորդ տարիներին իրականացվեցին բավականին այսպես ներկայանալի ծրագրեր այստեղ Վաշինգտոնում, Նյու Յորքում եւ մասնարարապես վերջին տարվա ընթացքում մենք այստեղ Վաշինգտոնում ունեցանք հայկական բուդիսականը կամ նրան գույնը մշակութային փառատոնը, որի շրջանակներում տեղի ունեցան բազմաթիվ մշակութային հետարքիր նախագծեր, նաև Վաշինգտոնի Մայր տաճարում տեղի ունեցավ աննախադեպ մուլտիմեդիա համերգ Մայստրո Ջիգան Գասպարյանի եւ մեր նշանավոր թավջութակար Նարեկ Հախնազարյանի եւ Վաշինգտոնի Post Classical Ensemble-ի մասնակցությամբ։ Ինչպես նաև մշակութային բնագավառում մենք նախատեսում ենք առաջիկայում շատ մեծ մի ցուցահանդես Վաշինգտոնի Աստվածաշնչի թանգարանում, որտեղ հաջորդ տարի, իհարկե դեռևս համավարակի այս իրավիճակում պետք է հասկանանք կանոնները ինչպիսին պետք է լինեն մշակութային միջոցառումների կազմակերպման, սակայն մեր մոտ լայն թափով իրականացվում է ուրեմն Աստվածաշնչի թանգարանում հայկական միջնադարյան Աստվածաշնչերի ցուցադրման մի մեծ այսպես ցուցահանդես, որի կապակցությամբ ներկայումս ինտենսիվ նախապատրաստական աշխատանքներ են իրականացում եւ արդեն իսկ մենք Հայաստանից վերել ենք երկու խաչքարներ, որոնք արդեն իսկ տեղադրված են Աստվածաշնչի թանգարանում, որպես պերմանենտ այնտեղ արդեն պետք է մնան մշտական ցուցանմուշներ, իսկ այդ թանգարանում պետք է նշեմ, որ տարեկան 1 միլիոնից ավել այցելուներ են լինում եւ նա հենց գտնվում է Վաշինգտոնի կենտրոնում եւ կարծում եմ շատ հաջող մենք հաջորդ տարի ունենալու ենք ուրեմն այնտեղ ցուցահանդես։ Ինչ վերաբերում է ընդհանուր բնականաբար զարգացման խնդիրներին, դուք այսօր դերևս լսեցիք Հայաստանի Հանրապետության վարչապետի տեսլականը 2050 թվականի վերաբերյալ այն թիրախային նպատակները, որոնք դրված են, սրանք են լինելու մեր ուղենիշները, որոնք բնականաբար արտացոլվելու են նաև մեր արտաքին քաղաքականության մեջ, դա պահանջելու է շատ պրոակտիվ արտաքին քաղաքականություն բոլոր բնագավառներով, թե հայ-ամերիկյան բնագավառում, որտեղ մենք այդտեղից էլ բխող ուրեմն հանձնարարականներ պետք է ունենանք, որտեղ Միացյալ Նահանգները որպես գերտերություն հսկական ռեսուրսներ ունի եւ կարծում եմ պետք է աշխատենք, ինչպես նշեցի, օգնությունից կամ աջակցություն տրամաբանության ծրագրերի ուղղությամբ, որը նշանակում է ներդրումներ
դեպի Հայաստան, ինչպես նաև բազմաթիվ այլ ծրագրեր։ Եվ արտաքին քաղաքականության բնագավառում նշանակվում է շատ նախաձեռնողական արտաքին քաղաքականություն բոլոր երկրների եւ միջազգային կազմակերպությունների հետ։ Շնորհակալություն պարոն Ներսիսյան, զրույցն ամփոփելու համար, եթե ինչ-որ բան ուզում եք ավելացնել, վերջում համեցեք։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ, սիրելի բրույթ, ցանկանում եմ շնորհավորել մեր ողջ ժողովրդին այս հրաշալի տոնիկապակցությամբ եւ մեր պետությանը մաղթել մեծամեծ հաջողություններ եւ մեր ողջ ամերիկա հայ համայնքին ու ընկերներին եւս մեկ անգամ շնորհավորել եւ ցանկանալ լավ դրամատություններ եւ միևնույն ժամանակ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր ամերիկա հայ համայնքին տարի անկախությունից ի վեր մեր երկրին սատարելու, Հայաստանի Հանրապետության կողքին գտնվելու եւ նրանց քաջալերանքի եւ այն բազմաթիվ օգնության եւ աջակցության եւ ծրագրերի համար եւ ներդրումների համար, որ ամերիկա հայերը այս տարիների ընթացքում իրականացրել են Հայաստանի Հանրապետությունում, ցանկանում եմ դրա համար եւս հայտնել շնորհակալություն։ Շնորհակալություն, իսկապես վերջին ժամանակաշրջանում մենք ականատեսը եղանք համախմբման ու միասնական աջակցության ծրագրերի իրագործման բացառիկ դեպքերի, որոնք բոլորիս ոգևորեցին եւ մեծ խանդավառություն առաջացրին, բայց որքանով ես հասկանում եմ, առաջիկայում եւս մենք հանդիպելու լավ առիթներ ենք ունենալու, այնպես որ հուսամ դեռ կկարողանանք կապ հաստատել միասին։ Պարոն Ներսիսյան, շնորհակալություն ձեզ։ Շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, եւս մեկ անգամ տեղեկացնեմ, իմ զրուցակիցը Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպաններ ԱՄՆ-ում, պարոն Վարուժան Ներսիսյանը, հաջողություն ձեզ։ Իսկ ես, հարգելի հեռուստատեսողներ, ուզում եմ հրաժեշտ տալ այս պահի համար, կարճ դադարից հետո վերադառնում ենք ու շարունակենք մեր տեղեկատվական ընթացքը։